վերափոխման տոնը հիշատակելու իրադարձություն, որը համայնք մեր քրիստոնյա աշխարհի համար եւ նաեւ մասնավորապես մեր ազգի համար բացեց երկնքում մեծագույն գանձերի աղբյուր։ Մարիամ Աստվածածնի հետ կապված բազում տոներ կան, սկսած իր ծնունդից, սակայն այս տոնն է կարևորվել, մեջներից ամենակարևորը դիտվել իրեն նվիրված։ Գիտեք, եթե Մարիամ Աստվածածինը չծնվեր, որը հունվարի 8-ին է ծննդյան օրը, բնականաբար մնացած իրադարձություններն էլ չէին հետևի իրեն, եւ ահա տեսեք պատահական չէ, որ հունվարի 8-ով սկսում է իրենով սկսում է տարին տոնական տոների տարին տարվա ընթացքում եւ ավարտվում է իր վերափոխման օգոստոսին եւ ավարտվում է ոգևոր հաղթանակով, կերպար, որը անկրկնելի եւ անհամեմատելի է համայն մարդկության մեջ։ Նա ապրեց մի կյանք լեցուն դժվարություններով, նեղություններով, ցավերով, միակ որդու աչքի առջև խաչելությամբ, բայց չհուսահատվեց, չհուսալքվեց, այլ խոնարհաբար ապավինելով Աստծուն իր կյանքի ուղին շարունակեց։ Եվ հակառակն էլ նայենք, նա արժանացավ մեծագույն պատվի լինելու Աստծո որդու մայրը, պատի, որը նույնպես անհամեմատելի է եւ անկրկնելի է, բայց այդ փաստը իրեն չդրդեց ոչ մեծամտության, ոչ հպարտության, չէ որ մենք մի փոքր կյանքում առաջընթաց ունենալով ուրախանում ենք, մեծամտանում ենք, երբեմն ցավոք սրտի հպարտանում ենք մեր ձեռքբերումներով, բայց նա մնաց հեզ ու խոնարհ։ Սիրելիներս, այդ կեցվածքը ըստ էության մի հաղթանակի կեցվածք է, որը թե նեղության, թե փառքի գայթակղության հանդեպ հաղթանակ տարավ եւ նվիրյալ Աստծո միջև վերջ կյանքի ուղին անցավ։ Քրիստոսի համբարձվելուց հետո նա ամեն աստծոր խնդրում էր իր որդուն, որպեսզի իր մոտ տանի, բայց հետաձգվում էր այդ երևույթը, այդ իրադարձությունը, հետաձգվում էր, որպես նա պետք է իր մայրական հոգացությունը ցուցաբերեր նորաստեղծ եկեղեցու համար, առաքյալների համար, քանզի փոքրիկ եկեղեցին մեծագույն պայքարի մեջ էր մտել քրիստոնեության տարածման, ձևավորման գործում, եւ նա իր մեծ մայրական աջակցությունն էր բերում իրենց։ Եվ ահա եկավ հասավ պահը, երբ որդին հայտնեց, որ պիտի տանի իրենը, եւ նա ուրախությամբ դիմավորեց այդ փաստը, եւ ոգին առավ Քրիստոս անձամբ իր հրեշտակների հետ երկինք բարձրացրեց։ Երբ մի քանի օր անց այցելեց գերեզման Բարդուղիմեոս առաքյալը, որը Հայաստանում էր գտնվում, մնացած բոլոր առաքյալները ներկա էին իր մահվանը, հուղարկավորությանը, իր համար բացեցին գերեզմանակարը, քարանձավում եւ տեսան, որ մարմինը չկա, այսինքն վերափոխվել է երկինք։ Քանզի այդպիսի անձնավորության մարմինը չպետք է երկրի վրա ապականություն ապրեր։ Եվ բարձրանալով երկինք, ճիշտ է, առաջի հայացքից թվում է մեծագույն մի բուրավետ լուսավոր ծաղիկ երկրից քաղեց Աստված տարավ իր մոտ, պիտի տխրենք առաջի հայացքից, բայց տարավ իր մոտ եւ նա վերածվեց բոլորիս համար առաջի բարեխոսի երկնքում իր որդու առջև։ Եվ թվում է առաջի հայացքից, թե նա այնտեղ վայելում է երանությունը, բայց այդ ամբողջ երանությունը մի կողմ թողած, նա ծնկի իջած իր որդու առջև արցունք թափելով աղոթում է բոլորիս համար։ Սիրելիներս, եւ այդ կապակցությամբ մենք բոլորս մեծ ուրախությամբ այդ իրադարձությունը հիշատակելով յուրաքանչյուր տարի ազգովի մեծապես տոնում ենք այն եւ հարյուրամյակներ շարունակ հայոց ժողովուրդը ոչ միայն եկեղեցում է այդ իրադարձությունը նշել այն նաեւ իր ժողովրդական բազում ավանդույթներով։ Եվ այսօր գտնվելով այս երազ թաղամասում, սիրելիներս, տեսնում ենք այդ ջանքը կազմակերպիչների
պահպանելու մեր ազգային սովորույթները կապված այդ տոնի հետ։ Մենք էլ ուրախությամբ դիմավորենք, գնահատենք, փայփայենք այսօրվա գլոբալիզացված աշխարհում մեր ազգային արմատները, որոնք մեր ըստ էության ազգային կերպարանքն են հանդիսանում։ Սիրելիներս, կուզենայի բոլորիդ մաղթել Մարիամ Աստվածածնի բարեխոսությամբ, բարի կյանքի ընթացք թողիր հոգատար մայրական խնամքը յուրաքանչյուրիդ այցելի, ձեր հոգիներին, ձեր սրտերին, բերի խաղաղություն, ջերմություն եւ քաղցություն, առաջնորդի բարի կյանքի ճանապարհով, որպեսզի մենք էլ տեսնենք ձեր ընթացքը, ուրախանանք բոլորիդ համար։ Եվ իհարկե ինչպես ընդունված է, ինչպես կարգն է այդ օրվա կապակցությամբ նաև այսօր խաղողը կորտնենք, որպեսզի այն նույնպես օրհնությամբ ձեզ համար լինի եւ առողջության, բժշկության աղբյուր։ Թող Աստծո հոգատար աչքը բոլորիդ գլխից անպակաս լինի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկես սարքայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, հսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ պարկ ավիտյանս ամեն։ Ամեն, ալելույա, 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 օրտեսի և սրպեսի, ողկույզս խաղույս, այս նշանավ, Սուրբ խաչիս և Սուրբ ավետարանաս և ավուրս շնորհիվ անվամ, հոր և որդու և հոգվին սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենիդ, ամեն, ալելույա, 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 օրտեսի և սրպեսի, ողկույզս խաղողվույս, այս նշանավ, Սուրբ խաչիս և Սուրբ ավետարանաս և ավուրս շնորհիվ անվամ, հոր և որդու և հոգին սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, ալելույա, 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 օգնություն և փառք Հորի որդու և հոգին սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Պահպանիչ և ույս ավատացնոց Քրիստոս Աստված մեր, պայա, պահպանյա, օրհնյա, ներկա մագումարյալ ժողովուրդս քո, ընթովանյավ սուրբ պատվական խաչի վտքովի խաղաղության, փրկյա երևելի և այնևույթ շնամբույն, արժանավորյակողության փառավորելս քեզ, ընթորև ընսուտ հոգույթ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված օրհնի բոլորիդ մաղթում եմ ուրախ ժամանց մեր ազգային բոլոր երգերը, որոնք այսօր կհնչեն, թող ձեր մեջ բերեն նաև կատիլ, մեր ազգային բնույթի, ազգային արմատի, թող հաստատուն լինի մեր մեջ հայի կոչումը, տեսակը, զորությունը, համախմբելով քրիստոնեական սրբությունների, արժեքների հետ, որպես լինենք ճշմարիտ հայ քրիստոնյա, մեր երկրում, մեր կյանքի ճանապարհում
որը միասնաբար անցնում ենք։ Սեր շնորհ խաղաղություն Ընդամենիսյանդ ամեն։ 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 Շնորհակալ ենք Տեր զգոն։ Սիրելիներս, այսօր երազայգում խաղողի պակաս հաստատ չեք ունենալու, իսկ օրհնված խաղող կարող եք ձեռք բերել երազայգու բոլոր տաղավարներից, ինչպես նաև շատ հետաքրքիր բան պետք է ասեմ, կարող եք ճզմել այն, մատուռ պատրաստել եւ իհարկե տանել տուն ու հյուրասիրել տան անդամներին։ Վայրը արդեն օրհնված խաղողը։ Ինչպես խորհրդավոր ընդգրկում է Քրիստոսի առաքյալներին բաժանում ճաշակի հացն ու գինին, կամ ինչպես մեր էպոսում հերոսներն են ասում, հացն ու գինին տեր կերանին։ Հացի արարման աշխատանքները ուղեկցվում են երգով, պարով ու իհարկե հատուկ ծեսերով։ Եվ այսօր հացի ու խաղողի օրհնության խորհրդով մենք հնարավորություն ունենք ոչ միայն պատմելու այս մեր գեղեցիկ ժառանգության մասին, այլ նաև վայելելու ու վերապրելու այն։ Այսօր հնչելու են անհավանական գեղեցիկ երգեր, որոնք գեղջուկ մարդիկ են հորինել։ Պատկերացնում եք, այդ մարդիկ նույնիսկ տարաճանաչ չեն եղել, նույնիսկ նոտա չեն իմացել, բայց կարողացել են մեզ փոխանցել
այսպեսի հրաշք ժառանգություն։ Դե ինչ, սկսենք, սկսեցինք։